می کنی که کارکتین زبگ بچینی تا شما نامتن کارکی تاوری نخاکتین پا پوکتین هم کارکتا این چون نخاکیت پت کنی جات که از گنجا برو کنید من آقا کارکت کنید از ماسوب چی بارزا بارون دن کنید چون یک زرگ بکم مانده ها بار زرگ بکنید چه دکم Ընդհանրապես մենք առիթում ենք ելենք ներկայացնելու, բնականաբար առաջիկայում շատ ավելի ամբողջական կներկայացնենք նոր ամբողջական նոր կարգերի ամբողջ մոտեցումների մեթոդաբանությունը, պիտի ասեմ հետևյալը, որ մենք հայտարարեցինք աշխատանքություն ունենալը եւ հիվանդություն ունենալը դրանք տարբեր բաներ են եւ դրանք պիտի հստակեցվեն։ Աշխատանքություն ունենալու դեպքում համապատասխան ծառայություններ են, հիվանդություն ունենալու դեպքում նախատեսվում է ծնոր ամբողջական ծրագրի պատետով համապատասխան ծառայությունների տրամադրում։ Եվ այս առումով կարծում եմ, որ այն հանգամանքը, որ մենք հստակեցրել ենք նաև չափորոշիչները եւ հայեցողական լիազորությունները շատ ավելի խիստ սահմանափակ են դարձել, շատ ավելի օբյեկտիվ որոշումներ են կայացրել այս առումով, եւ այս գործընթացը շարունակական է լինում։